Մրցավարի Սուլիչը ազդարարում է խաղի սկիզբը։ Սյունիքի մարզի տարբեր համայնքներում հաղթող ճանաչված 4 լավագույն թիմերը ֆուտզալ մարզաձևից Կապանի Դավիթ Համբարձումյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի դահլիճում միմյանց դարպասը գրավելու հնարավորություն էին ստացել։ Դպրոցական և համայնքային փուլերը հաղթահարելուց հետո 10-ից 12-րդ դասարաների սաների մասնակցությամբ ապրիլի 5-ին անցկացվեց Սպարտակիադայի մարզային փուլը մինի ֆուտբոլ մարզաձևից։ Նրանք խթանում են նախ սպորտի մասսայականացումն է դպրոցներում մասսայական սպորտի զարգացում առանձին մարզաձևերով խթանում է որ զբաղվեն ֆուտբոլ լինի բասկետբոլ վոլեյբոլ սեղանի թենիս հրաձգություն այդ ձևերն եմ ասում որոնք ունենք հնգամարտ հազգամարտ այսինքն սովորասվելն էլ ճարբիկ ուժեղ մասնակցում են միայն 10-ից 12-րդ դասարանի աշակերտները չպետք է գերազանցի մասնակիցների տարիքը 18 տարեկան պարտադիր պայման է եւ պրոֆեսիոնալ չպետք է լինեն տվյալ դպրոցի կամ քոլեջի սանդինը պատանի ֆուտբոլիստների խաղը վկայում է հաղթելու ցանկությունը մեծ է Քաջարանի թիվ 2 միջնակարգ դպրոցի թիմի մարզիչը կարևորում է նման մրցույթների անցկացումը դրանք հնարավորություն են տալիս բացահայտելու սաների թույլ եւ ուժեղ կողմերը երեխաները ընդհանուր առմամբ ոգևորված են նամանանք որ ֆուտբոլի մասին են լսում ու ֆուտբոլը մեծ մասսայականություն է վայելում Եվ նրանք օր ու դաթար չեն տալիս անգամ մեզ մարզիչներին զանգարելով երբ են խաղալու ու մետ են խաղալու մեծ ցանկություն է պետք կարծում եմ մեծ աշխատանք ցանկություն եւ ամեն ինչ լավ կլինի Գուցե հենց այս մրցաշարից հետո ավելի շատ սկսեն զբաղվել որովհետեւ մենք ունեցել ենք 2 տարի դաթար կորոնա պատերազմ էլի կորոնա միջև այս կորոնա շարունակվում է երեխաների ակտիվությունը բնականաբար պակասել է բայց ոչինչ հաղթահարվելու է Օրվա առաջին խաղային զույգը Քաջարան Գորայքներ հանդիպումն ավարտվել էր հանքագործների քաղաքի թիմի հաղթանակով Կան թերություններ երեխաները երևի թե դալիջին ցանոթ չէին մի քիչ սխալներ էին անում ամենայն դեպքում վատ չէր առաջին խաղի համար հաղթանակով ենք սկսել հիմա սխալները պետք է հասկանանք որպեսզի երկրորդ խաղին կարողանանք նույն սխալները թույլ չտալ Մրցավարի խոսքով Գորի Սկապան հանդիպման մասնակիցները ավելի պրոֆեսիոնալ եւ եզրափակիչին վայել խաղ ցուցադրեցին։ Հիմնականում ընդգրկված են ֆուտբոլիստներ, ովքեր զբաղվում են, պարապում են ֆուտբոլով, ուղղակի սովորում են նույն դպրոցում։ Դրա համար այդ երկու թիմերը բավականի մակարդակը բարձր է։ Ձգտում կար ու լավ պայքար կար, կարևորը որ կոշտ չէր, կոպիտ պայքար չէ, այլ զուտ սպորտային պայքար է, որը ողջունում եմ։ Բարձր մակարդակով անցնում են մրցումները։ Օրվա մրցապայքարը ավարտվեց կապանցիների հաղթանակով։ Սյունիքի տարածաշրջանային պետական քոլեջի թիմը մայիսի 15-ին Եղեգնաձորում կմասնակցի միջմարզային փուլին՝ ուժերը չափելով Վայոց ձորի և Արարատի մարզերի լավագույն թիմերի հետ։